Ողջույն հարգելի հետևորդներ, հերթական արշավային օրը այս անգամ գնում ենք Վայձորի մարզ դեպի Արենի քարանձավ, որտեղ գտնվել ամենահին կոշիկը, մոտ 5000 տարվա, այնտեղ ճանապարհը շարունակելու ենք դեպի Նորավանք, բնականաբար լինելու է շատ հետաքրքիր, գնացի Հերթական այցելությունը Վայձորի մարզ։ Մարզի ամենածակումնաբանության մասին հետաքրքիր բացատրություն է տվել պատմիչ Ստեփանոս Օրբելյանը։ Օրբելյանի վկայությամբ 735 թվականի ամռանը սկսված և 40-որ տևածայր երկրաշարժից կործանվել է Մոզավանը։ Այս աղետից փրկվածների տարապալից վայ-վայ ձայնարկությունները Վայձորի մարզի անվան առաջացման բացատրություններից մեկն է։ Արենի 1 քարանձավ գտնվում է Վայձորի մարզի Արփագետի ափին։ Հայտնի է նաև թռչունների քարանձավ անվանումով։ Այս քարանձավում պեղումները սկսվել են 2007 թվականից։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Հնագիտության և Ազգագրության Ինստիտուտի կողմից։ Լոս Անջելեսի Հնագիտության Ինստիտուտի և Քորքի համալսարանների հետ համատեղ։ Պեղումների ժամանակ հայտնաբերվեցին բազմաթիվ գտածոներ, այդ թվում քարետարյա կավե ամաններ, որոնք մոտ 6000 տարվա անցյան են, բայց ամենասենսացիոն գտածոն քարանձավի մուտքի մոտ հայտնաբերված կաշվե կոշիկն է, որը լցված էր ծղոտով և տարիքի համեմատ անհավատալի թարմ տեսք ուներ։ Կալիֆորնիայի և Օքսֆորդի համալսարաններում կատարված հետազոտություններից հետո ապացուցվեց, որ այս կաշվե կոշիկը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 3500-ական թվականների, այն կրել է այս քարանձավում ապրող մարդը։ Այս անգամանքի իսկական շոկ է, չէ՞ որ հնագիտության մեջ շատ հազվադեպ են հանդիպում օրգանական գտածոներ, ինչպիսին այս կոշիկն է, որպես պատճառ նշվում է քարայրի միկրոկլիման, որտեղ ամբողջ տարվա ընթացքում ջերմաստիճանը 10-ից 20 աստիճան է, իսկ երկրորդ պատճառը արկագում աղբի հաշչերտն է։ Քարանձավը բնական գործոնների հետևանքով առաջացած երևույթ է, չնայած մարդկային գործոնը անմասն չի մնացել։ Երկու թվականին այստեղ հայտնաբերվեց նաև աշխարհի առաջին գինեգործարանը, գործարանը, բայց հետաքրքիրն ու առասվածային այն է, որ այս կավե անոտների մեջ թաղումներ են եղել, հայտնաբերվել են տասնյակ մարկանց գանգեր, մարմնի մասնատված այլ մասեր։
մտնում ենք Արենի քարանձավում։ Բավականին հետաքրքիր տեղ է, բավականին գտածոներ կան։ Նյութեր դերակայված են։ Քարանձավը բավականին խորանում, ինչպես տեսնում եք, ժայռի մեջ նշաններով արված է, որտեղ իշխողներ են արել։ Հետաքրքրական է, որ անոթներից մեկում հայտնաբերվել են կնոջ ոսկորների աջակողմյան հատվածը։ Այդ դեպքում որտեղ են թաղել կնոջ ձախ կողմի ոսկորները։ Զուրաբերվել են միայն երեխաներ եւ միջև 25 տարեկան կանայք, որը նույնպես առեղծվածային է։ Այս ամենը ենթադրել է տալիս, որ այստեղ եղել են տիսական հարաբերություններ։ Երեք կարասներում հայտնաբերված 13 գանգերը նոր հայտնագործությունների պատճառ դարձան։ Գանգերից մեկում պահպանվել էր ուղեղի մի մասնիկ, որի հետազոտության արդյունքում պարզ դարձավ, որ այս գանգերը 6000 տարվա են, 11-ից 25 տարեկան աղջիկների։ Պաստորեն սա ոչ միայն գինու հնձան էր, այլև մի վայր, որտեղ տեղի էին ունենում ծիսակատարություններ, որի ժամանակ կատարվում էին զոհաբերություններ։ Կավիամաններում Կարանձավային գոտին տեսահսկում է պարտադիր, ամեն ինչ երևում է։ Կան երկի նշանները ցանկացած պարագայում, երևում է ճանապարհը ոնց գնաք, որ զուրվեք։ Կավիամաններում հայտնաբերված խաղողի ճյուղերի հետազոտությունները ցույց են տվել, որ այս գինեգործարանը 6000 տարվա է, ինչը վերստին վկայում է, որ Հայաստանը գինու արտադրության հնագույն երկիր է։ 2011 թվականին այստեղ հայտնաբերվեց մեր թվարկությունից առաջ 3900-ական թվականներին վերագրվող կանացի կիսաշրջազգեստ։ Եվ այսպիսով պարզ դարձավ, որ քարանձավը բաղկացած է 3 սրաններից և ունի մոտ 500 մետր քառակուսի մակերես, որի մեծ մասը դեռևս չի ուսումնասիրվել։ Հետաքրքիր է, ինչպես տեսնում ենք, գտածոք ուժեր են, դրված են դեպի քարանձավ տանող ճանապարհի աջև ձախ կողմերին։ Նրանց մի մասը այդ ուժերի։ Ամբողջ ինֆորմացիան կարելի է գտնել այս ցուցատախտակների նկարագրությունների վրա։ Դեպի Նորավանք եկեղեցու կողմը, միշտ Նորավանք հանքային համալիր։ Արենի-1 քարանձավից Նորավանք տանող ճանապարհն անցնում է գնիշի գետի 8 կիլոմետր երկայնքով ցկվող գեղատեսիլ կիրճով, շրջապատված բարձրաբեր ժայռերով։ Ահա եւ Չնաշխարիկ Նորավանքը, որը կառուցվել է 13-ից 14-րդ դարերում, գտնվում է Վայոցորի մարզի Ամաղո գյուղից 3 կիլոմետր հյուսիսարևելք։ Նորավանք վանական համալիրը բաղկացած է Սուրբ Աստվածածին դամբարան եկեղեցուց, Սուրբ Ստեփանոս Նախավկա եկեղեցուց, նրան արևմուտքին կից Գավթից, Սուրբ Գրիգոր եկեղեցուց, որը նաև համարվում է Ստեփանոս Օրբելյանի դամբարանը, ինչպես նաև Միշտադարյան մատուռների եւ շինությունների մնացորդից Նորակառույց Վանատնից։ Այս գեղատեսիլ միջավայրում կառուցված համալիրը ժամանակին մշակութային խոշոր կենտրոն էր, սերտորեն կապված էր այնպիսի կենտրոնների հետ,
ինչպիսին գլադորի համասարանն ու Տաթևի վանքն էին։ Վանքի պատմությունը անբաժանելի է միջնադարյան Հայաստանի նշանավոր ճարտարապետ եւ քանդակագործ Մոմիկի գործունեությունից։ Նրա նրբաճաշակ հարթականդակները զարդարում են Նորավանքի գավթի մուտքի ճակատակալ քարերը։ Համալիրի տարածքում կանգնեցել են մի շարք խաչքարեր։ Համալիրի տարածքում գերիշող դիրք է գրավում Բուրդել իշխանի կառուցած երկարկանի դամբարան եկեղեցին, Սուրբ Աստվածածինը։ Այս եկեղեցին Մոմիկի աշխատանքներից վերջինն է։ Կառույցի կիսագետնափոր առաջին հարկում դամբարան է։ Արեմության մուտքի երկու կողմերից պատի հետ վեր բարձրացող նեղաթիճանները տանում են դեպի երկրորդ հարկի աղոթարան։ Առաջին հարկի ճակատակալ արտականդակ դրում պատկերված է Սուրբ Կույսը Քրիստոսը ծնկներին։ Երկու կողմից շրջապատված Գաբրիելի ու Միքայել հեշտակապետերով։ Պատկերախանդակի երկու կողմերում պահպանված հայկական տառերը վերծանվում են որպես Գաբրիել և Միքայել։ Իսկ երկրորդ հարկի արտականդակում պատկերված է Քրիստոսը, որի կողքին Պողոս և Պետրոս առաքյալներն են։ Երկու կողմերից պատկերված տառերը վերծանվում են որպես Հիսուս Քրիստոս։ Սա էլ Նորավանքի գլխավոր Սուրբ Ստեփանոս նախավկայի եկեղեցին է, իրեն արևմուտքի սկիզբ գավթով։ Այս գավթի մուտքի լուսամուտի վերին հատվածում հայրաստո հրաշք պատկերախանդակն է, որի ձեռքերում Ադամի գլուխը։ Աստծո կիսամրին ունի մարդու կերպարան, Աստծո մորուքից ծածուր փոքի խորհրդանշող աղավնին է, որի կտուցը որպես Աստծո շունչը հպած է Ադամի շուրթերին։ Աջ կողմ խաչվածը Քրիստոսն է, երկու կողքերին Աստվածածին Հովհաննես ավետարանիչը։ Երկևում պարկածը Դանիել Մարգարեն։ Այսպիսով բարձրաքանդակ ավատացյալներին կարծես ներկայանում է որպես քարե պատկերազարդ գիրք, որի իմաստը հետևյալն է. Աստված մեզ կյանք է տվել Ադամի հետ, որից հետո էլ մեզ հավերժ կյանք է տվել իր որդու զոհաբերմամբ։ Ըստ ավանդության ավանդության վարպետ Մոմիկը սիրարվում է Սյունյաց իշխանի գեղեցիկ աղջկան։ Աղջիկն էլ հավանում է Մոմիկին։ Սյունյաց իշխանը կանչում է Մոմիկին և ասում.
Աղջիկս կտամ քեզ, եթե 3 տարով մի նոր գեղեցիկ վանք չինես ինձ համար։ Երիտասարդ վարպետը ընդունում է իշխանի պայմանը եւ գործի է անցնում։ Ապարաժներից քարել կտրելով եւ տաշելով քիչ է մնում, որ որոշված ժամկետին ավարտի վանքի շինությունը։ Իմանալով այդ, իշխանը ուղարկում է ծառայի, որը տիրոջ հրամանով բարձանալով վանքի գմբեթը, այնտեղից ցած է հեռու մոմիկին։ Մոմիկի տահած վերջին քարը շիվաքար է դառնում նրա համար։ Կան նմանատիպ գերեզմաններ, հանգչում են այն մարդիկ, ովքեր աշխատել, ապրել, ստեղծագործել են այս վանքային համալիրում։ Կան մի քանի նմանատիպ մատուռներ, քարից պատրաստված, ինչպես տեսնում եք։